Շնորհակալություն, հարցս հետևյալին է վերաբերվում հագուստ ներկրողների մասով։ Քիչ բարձր, պարոն Նամակյան։ Շնորհակալություն, հարցս վերաբերվում է հագուստ ներկրողների մասով։ Խնդրին, ինչ որ քայլեր ձեռնարկվում են այս մասով, թե ոչ։ Հարցին կպատասխանի փողվարչապետ Մհեր Գրիգորյանը, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն պատմանության հարցի համար։ Ես կարծում եմ, որ իհարկե ՊԵԿ-ում հիմա քննարկվում են տարբերակները, որպեսզի այս դժգոհությունը գոնե ինչ-որ հասկանալի լուծում ստանա, բայց ես մի բան կարող եմ վստահեցնել մի բանում, որ իրերի քաշային մաքսազերծման գործընթացներից մենք պետք է դուրս գանք որ շուտ, որովհետև երբ որ պատրաստի արտադրանքը մաքսազերծվում է քաշով, դա լուրջ պրոբլեմատիկ խնդիրներ է առաջացնում ամբողջ ֆիսկալ համակարգի աշխատանքի իմաստով մեկ, և ի վերջո ԵԱՏՄ-ը կանոնակարգումների ներքո, որովհետև այդ ապրանքների շարժը և հետագծելիությունը ուղղակի մաքսազերծման պահից վերանում է, և ստեղ այդքան կարևոր չի չափը, կամ եթե մաքսազերծման ծախսն է կարևոր, ապա ես կարծում եմ այդ հարցով ինչ-որ լուծումների կամ ինչ-որ կոմպրոմիսների առնվազն ՊԵԿ-ը քննարկումների մեջ է գտնելու համար, բայց ձևի իմաստով ես կողմնակից կլինեմ, որպեսզի մենք հետ քայլ չանենք, որովհետև կրկնեմ, որ ստեղ շատ կարևոր է, որ շատ ողջունելի է, որ ՊԵԿ-ը գնում է դեպի ապրանքային մաքսազերծման, միավորի մաքսազերծման ճանապարհով, եթե ճիշտ հասկացա ձեր հարցը։ Արձագան խնդրեմ։ Հա, հարցը դրան էր հենց վերաբերվում, եւ պատահական չէր, ես ինքս ուսումնասիրել եմ այդ մոտեցումները, կողմնակից եմ, բայց մեր գործընկեր պատգամավոր պարոն Մելքումյանը պնդում էր, որ ԵԱՏՄ-ում նման կանոնակարգ կստեղծության նախատեսված չի, եւ ես դրա համար ուզում էի ձեզանից լսել, կա նման կանոնակարգ եւ կարգավորում թե ոչ։ Ես այսպես կպատասխանեմ այդ հարցին։ Ես կարծում եմ ավելի շատ երևի այսօր բանավեճկա նման արգելք կա թե չկա, եթե նույնիսկ մեկնաբանվի, որ քաշով պատրաստի արտադրանք մաքսազերծելու խնդիր չկա, դա չի նշանակում, որ դա ողջունելի կամ թույլատրելի է, որովհետև մնացած կարգավորումների շղթայում, որը օրինակ մարկիրովկան է, որը հիմնական սկզբունք է, որով ըստ էության, օրինակ երկրների զգալի մասը արդեն դրան անցել են, և եթե մենք կոնտեքստից դուրս զուտ այդ էպիզոդը մեկնաբանենք, կարելի ասել, որ նման արգելք չկա, բայց եթե տրամաբանությունը ուսումնասիրենք մաքսային կարգավորումների և օրենսգրքի մնացած հոդվածները, ես կասեի, որ օրենսգիրքը չի էլ ենթադրում, որ նման բան հնարավոր է անել, որովհետև հակառակ դեպքում մենք կմնանք տուպիկային մաքսազերծում իրականացնող երկիր, որովհետև այդ ապրանքի շարժը չի երևում այլևս, ինչը նշանակում է, որ ընդհանուր տրամաբանությունից և կարգավորումից դուրս է մնում։